Գորիս մունիցիպալիտետիս սոպել էրգնեջի ոմիս մուզեոմիս էզոշի շվիտ դագվիստոս պոտոգամը պենադը կլասիկուրի մուսիկիս կոնցերտի գայի մարդեպա ամիս էսախեբ ոմիս մուզեոմիս դամպուզնեպելմը Rogoz Oltuis, Agustos Drevsis, Chantu Zalian Zimet Revia, Redgani, Twitter Museum, Sakhazodabas, Agustos Omis Museum, Ukashir Debaim, Sisklian Tragedias, Romelis, Samedis List in Gadait, Anachel Mahalma, Kansakutrevichida Kartma, the Olozes still loved Rasagagol Romizievit, Armish not a starry. Just as COVID impersed and Gamun Dinare, Zalian Mukzale Bulat Armish Natamas. Կոյխնեպա այան տրագետիս ոմիս անսախոլի պոտո գամուպենա, պոտո մասալեպիս գամուպենա դա պարալելուրատ, գամուպենիս պարալելուրատ, գոյխնեպա կլասիկուրի մուսիկիս կոնցերտի գորելի վիրտուոզի խելովանելիս չեսրուլեպին։ Մուզեումիս զոշի COVID ռեգուլացիևիս սրուլի դասույթ չավատարոտ աղմիշնուլի կոնցերտի։ Այսերոմ վեպատիժովիտ սուրվելև սվիսած սուրվելի աղմիշնուլի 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 աղմիշնուլ